Artur Խաչատրյանին պարոն Խաչատրյան համեցեք։ Պարոն Պապուհան, 2020 թվականի տարեվերջին ընդունված պետական բյուջեի մասին օրենքը 21 թվականի համար նշված էր թե պակասորդի եւ թե պակասորդի ֆինանսավորման միջոցները։ Թվերը չասեմ, վստահ եմ գիտեք։ Հոկտեմբերի ներողություն, հունվարի 26-ին թե 27-ին Եվրոպարտատոմսերի հեղաբաշխում տեղի ունեցավ եւ բյուջեում նշված թվերին, պակասորդի թվերին չհամապատասխանող մեծ։ Ուզում հասկանամ ձեր հանձնաժողովում, ժողովում, եթե ժամանակ ֆինանսեր բյուջետային էիք, այդ հարցը բարձրացվեց, թե ոչ։ Եվ կողքից հարցես, հասկանում եմ, որ բուքրաներներ այնտեղ JP Morgan-ն ա եղել, HSBC-ն ա եղել, բայց որևէ տեղեկություն ունեք, թե մեր պարտքը ում ձեռքում ա գտնվում։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, շնորհակալություն հարցի համար։ Ես նախորդ հարցին պատասխանելիս անուղղակիորեն նաև անդրադարձա այդ թեմային, նաև 750 միլիոն դոլարին։ Պարզապես նշեմ, որ նախորդ գումարման ազգային ժողովում տնտեսական հարցերի հանձնաժողովում եմ եղել, ոչ թե ֆինանսա-բյուջետային հանձնաժողովում, բայց այն հարցերը, որոնք դուք բարձրացնում եք, ամբողջությամբ գտնվում են մեր վերահսկողության տիրույթում, և ես ուրախ կլինեմ, որ ձեզ հետ միասին, եթե դուք լինեք այդ հանձնաժողովում, մենք այդ բոլոր հարցերը դիտարկենք։ Եվ եթե կարելի է, ես այն ու ամենայնիվ, քանի որ ժամանակ կա նախորդ հարցին անդրադառնալ, որովհետև պարոն Հակոբյանի հարցադրումը ինձ վախեցրեց, ես եւս մեկ անգամ թվերը նայեցի եւ տեսա, որ իրականում մեր ավանդների հետ համեմատած պետական պարտատոմսերի ծավալը շատ չնչին էր, եւ այն հարցադրման մեջ այդ ռիսկը, որը նկատվում էր, ամեն դեպքում իրականում չկար, որովհետեւ շատ աննշան է ավանդներ պետական պարտատոմսեր ծավալը այսքանը։ Պարտականք լավ, քանի որ դուք իմ հարցին օգտագործեցիք մյուս հարցին պատասխանելու համար, ես այս ռեմարկիս հնարավորությունն օգտագործամ նախորդ ելույթիս արձագանքելու համար, երբես ասում է հետաձգել, ես ուղղակի մեջբերում եի գլխավոր շտաբի պետ, գեներալ գնդապետ Օնի Գասպարյանին, որ ինքը ուսումնասիրելով զինված ուժերի արդի վիճակը խորհուրդ էր տվել հետաձգել հնարավոր բախումը։ Դա պարոն Աղաջանյանն էր ուղղակի ուղված, այդ հետաձգել բառը ինչ էր նշանակում, որ դեզանից պատասխան բնականաբար չեմ ակնկալում։ Շնորհակալություն։ Ագնեսա Խամոյան, դալիճում չի, Արեքնազ Մանուկյան։